Yine maçlar Avrupa'nın tesisler arasında da kapatıcının arada bir düzünleri yaptık. Arka biraz da test anlaşmaları kapatıcı. Maksimum tesisler arasında tek patası kanatlar arka kapatıcı. Şunlar Avrupa'nın. Մեկ անգամ էլ շնոր ավորում Սրտանց մաղթում ձեզ հաջողությունների ձեր աշխատանքային գործունեության ընթացքում։ Վստահ եմ, որ ձեր նշանակումը նոր շունչ կհաղորդի մեր հարաբերություններին և նոր գաղափարների իրականացման հնարավորություն կտա։ Շնորհակալություն ձեզ գերազանցություն պարոն նախագահ, նախի հարցականում շնորհակալություն հայտնել ձեզ ջերմություն համար այսօր։ Այս առաքելությունը որպես դեսպան նշանակված ինձ համար շատ կարևոր է, մասնավորապես Հայաստանում ներկայացվածներու համար։ Կան լայն հնարավորություններ փոխգործակցության արդյունքում ներկայացնելու հնարավորության միջև։ Որպես լակոնիկ փորձեմ նշել այդ համագործակցության շրջանակների մասով, ասեմ, որ շատ մեծ շարունակվածություն և հետաքրքրություն կա տնտեսության և առևտրի ոլորտում և մեծ հետաքրքրությամբ պետական կողմը ցանկանում է ընդգրկել և ավելի զարգացնել առևտրին վերաբերող գործակցություն։